Տարածքը որպես անասնաշենք պետք է ծառայեր, մի քիչ ծառայեց, էլ չի ծառայում ու չի էլ ծառայելու։ 20 թվին ես հողամասն առել եմ, 21-ին ձեռնարկել։ Կոնկրետ օրեր, ամիսներին էլ կարամ ասեմ, եթե շինթույլտվությունը բերեմ։ Վերջը սարքեցինք, ես իմ տղի անունից, իմ անունից։ Ու ոնց որ այդ մի տարվա կտրվածքով ժամկետի ընթացքում իմ տղեն գնաց մոբ։ 6 ամիս ավելացրին, սարքեցինք, դեկտեմբերի 30-ը վերջի ժամկետ էր։ Հոկտեմբերի 1-ին թե 2-ին հակահրդեհայինին դիմել ենք ստուգման համար ու չեն եկել։ Մի ամիս անց, նոյեմբերի 5-ի օրն էդ արդեն հստակ կարամ ասեմ։ Կարող է իրանց թվում է, որ իրանք շատ խելացի են, մենք ոչ։ Իրանք նկարներ են ուզել, մենք էլ չենք գնացել Իջևան, մենք այդ նկարին փոխանցել ենք, այդ նկարին դեռ կա հեռախոսի միջին։ Այլ ոչ թե տարեթվով, ամսաթվով, այլ նաև ժամով։ Նոյեմբերի 5-ին իրանք մեզ կանչել են, մեզանից դիմում ուզել, որ պետք է դուք դիմեք գրավոր դիմումով, որ նոր գանք մենք ստուգման։ Գրավոր դիմումն ստացել են, բա մենք ժամանակ չունենք, մենք շատ ծանրաբեռնված ենք, կարող է դուք չհասցնեք։ Հետո եկավ ինչ որ կար բաներ, որ մի քիչ ստանդարտին չհամապատասխանող, արել եմ դա ես։ Ինչի մասին է խոսքը։ Այ այդ հոտի, այ հենց այդ հոտի տակի պանելի։ Էս 4 հատ, 4 հատ չէ, 6 հատ սունի տակը պետք է լիներ 60-60 տումբեր, ես ամբողջ տակը պանել եմ շարել, այդ դրսից կարաս տենաս։ 6 մետրանոց պանել եմ շարել սաղ, վերջը դրա համար պատժվել եմ, տուգանվել եմ, տուգանքը մուծել եմ, չեկերը կա։ Բաս ինձ սես մա եզրակացություն ա պետք։ Տուգանքը դեռ քիչ էր, սես մա եզրակացության համար տալել եմ նորից վճարովի ամեն ինչ, վճարել, եկել են գումարը տվել եմ, եկել են մարդիկ հաստատել, որ կարելի է։ Մի խոսքով, Սիմոնյան Սամվելը դեկտեմբերի 30-ին ժամը 12-ին ավարտական ակտը առանց ստորագրելու, առանց պեչատելու տվել է մեզ։ Ժամը 2-ին աշխատանքային ժամը վերջացավ։ Ինքը 12-ին տվել է, ժամը 2-ին աշխատանքային ժամը վերջացավ։ Նախատոնական օրեր ա, ընդմիջումից հետո էլ մարդիկ գործի չեն գալ։ Էլ ես չեմ կարա հասնում Երևան, հաստատեմ դա ու նորից գամ։ Խոստացել են, որ այս շենքն արժի 11 միլիոն իր արժեքը։ Դրա 70% որպես սահմանամերձի փոխհատուցում պետք է ալի։ Ես այս շենքի վրա ծախսել եմ 14 միլիոն և ոչ մի կոպեկ չեմ ստացել։ Այսինքն Մի անձի թեթև ձեռով։ Վարչապետին, իմ տղեն անձամբ ասել ա, մարզպետին մի քանի անգամ ասել են, գրավոր դիմում են գրել, պատասխանն ստացել։ Ինչ են պատասխանում։ Հակահրդեհային տեսչությունը ձեզ կպատասխանի։ Հակահրդեհային տեսչությունն ինքն իրա թեթև ձեռով էս ամեն ինչ նայել է, ինչ կպատասխանի։ Ուղղակի ինձ հետաքրքիր է, մի ամիս խի իրանք չպատասխանեցին ոչ մի բան, չասին ոչ մի բան։ Մի ամիս հետո որոշեցին, որ պետք է մենք գրավոր դիմում տանք։ Էս ամեն մի հատ արանքը մի հատ կովի տեղ ա։ Ես նախատես ասա 12-ի։ Ես մտածեցի, սենց 12-ը լավ ա, եթե իրանք տալիս են 7 միլիոն 700 հազար փող ինձ, տոշնի բռնում ա մեր Հայաստանի գներով 10 հատ կովի արժեք։ Ես էլ ասի 10 հատ կովը կառնում, մեր տեղականը կվերացնենք, եթե այդ կովը մի օրվա մեջ տալիս ա 35-40 լիտր կաթ, յուղայնությունն ավելի բարձր, այդ կովերից կպահենք։ Էն էլ ստացանք հակառակ տեսարանը, ոչ են պահեցինք, ոչ էլ են։ Էն վերևը, այ էն վերևի, ամենավերևի ուգլը, 7 մետր բարձրն ա։ Եթե 12-13 աստիճան ցուրտը լինի, դու ունդի սվար կանես, ամբողջ օրը ունդին գաս, երևի 40-45 աստիճան տաք ջուրն էլ չի օգնե բաղնիքին։ Դու ոնց կարաս այդ ամեն ինչը մարսես։ Լրիվ ձեր ձեռքերով եք արել։ Լրիվ։ Վարկ էի վերցրել, դեռ ունեմ մի քիչ։ 5 մեկ եմ եկալել, 5 երկրորդ անգամ, 3 երրորդ անգամ, չհաշված մեր դրած եկամուտն են։ Բա հիմա էլ անասուն չեք պահում։ Ոչ, չունեմ, ոչ մի բան չունեմ։ Խորհրդային տարիներին մեր գյուղում ես հստակ թիվ չեմ կարող ասեմ, բայց կարող ասեմ, որ մեր գյուղում երևի մի 20 ընտանիք, որ անձնական կով ա ունեցել։ Այդ 20 ընտանիքից մինը մենք ենք ելել։ Իսկ խորհրդայինի փլուզումից հետո արդեն մենք պաստայանն ենք ունեցել։ Ու քիչ չենք ունեցել, շատ ենք ունեցել։ Հիմի չունենք։ Ընդհանրապես չունենք։ Այ ես ճագարին մի քանի հատ ճագար ա մնացել 4 ոտնանի, էդ էլ կվերացնենք ու կբարձնենք։ Չխնդրես բաց։ Մենակ ես չեմ, այդ թվին սաղ են։ Նոյեմբերյան էս նույն անասնաշենք սարքել ավելի մեծը, նայել ա նույնն ա, նույն Պատմությունը։ Ավելի վատ։ Արի գնանք տուն ցավատ տան։ Հիմա մեր էս շենքի գումարը կազմում էր 11 միլիոն, իրանը կազմում էր 48 միլիոն, ավելի վատ չէր։ Բայց հատուկ։ Արի գնանք տուն ցավատ։ Գալիս ես Անդրեա։ Որ գաս գնանք տուն, հետ։